Նախքան յոթին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդ ագրվել մեր ալիքին։ Այս պահի ամենակարևոր լուրերը չափազանց կարևոր Արծրուն Հովանիսյան, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանի գրառումը։ Չափազանց կարևոր Ադրբեջանը հերահար խոցման միջոցներով անցել է քաղաքացիական այն ենթակառուցվածքների ոչնչացմանը, որոնք նաեւ կարող են բնապահպանական աղետ առաջացնել։ Ասած Զենքիս Ռեմենի վրա ընկերոջս Արյունն է, ու ես վրեժ եմ լուծելու Արծրուն Հովանիսյան։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Հովանիսյանը Facebook-յան իր էջում լուսանկարա հրապարակել, որին կից գրել է. Ես իր անունը չեմ հիշում, բայց մի բան երբեք չեմ մոռանա, ասաց պարոն Փողգնդապետ։ Զենքիս Ռեմենի վրա ընկերոջս Արյունն է, ու ես վրեժ եմ լուծելու, թուրքը չի անցնելու։ Ձեռն պահ մնացեք անհայտ ցակում ունեցող հավելվածներ ներբեռնելուց, անձնական տվյալի պաշտպանության գործակալություն, անձնական տվյալների պաշտպանության գործակալության հայտարարությունը, հարգելի քաղաքացիներ, ձեռն պահ մնացեք անհայտ ցակում ունեցող հավելվածներ եւ ծրագրեր ներբեռնելուց, հատկապես եթե դրանք պահանջում են գրանցում սոցիալական ցանցերի ձեր էջերի միջոցով կամ պահանջում են հեռախոսահամար հասանելիություն, տեղորոշման տվյալների եւ այլնի տվյալներ։ Անհրաժեշտ է բացառել ցանկացած տիպի ու չափերի անօթաչու թրջող սարքերի կիրառումը, ազգային անվտանգության ծառայություն։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը բոլոր անհատ քաղաքացիներին եւ կազմակերպություններին խստորեն զգուշացնում է, որ այս օրերին անհրաժեշտ է լիովին բացառել ցանկացած տիպի եւ չափերի անօթաչու թրջող սարքերի օթային գիրառումը, որը կարող է տագնապային տպավորություն թողնել հանրության շրջանում։ Միաժամանակ հորդորում ենք մեր ազգաբնակչությանը անօջաթույլ թրթող սարքեր օգտագործող անձանց եւ կազմակերպությունների վերաբերյալ տեղեկություններ ունենալու անհապաղ դիմել իրավապահ մարմիներին, նշված է տեքստում։ Եվ իհարկե վերջում սահմանային խոսքեր։ Եթե մենք հայոց բանակի զինվորներն ենք, պարզ է, որ մահահաղթած ունենք զինծառայողներն առաջնագծից։